Ողջույն սիրելի ակնդիրներ, դուք դիտում եք 5 շաբթի հաւորդաշարի հերթական թողարկումը, այսօր ինքյուրն է Հայաստանի Հանրապետական Խուսակցության Գործադիր մարմնի անդամ Էդվարդ Շարմազանով։ Բարև ձեզ, Շարմազանով։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Պարոն Շարմազանով վերջին տասնօրյակը իրադարձություններով, լեցումեր, ամենատարբեր բնույթի, ամենատարբեր թեմաներով քննարկումները, քննարկումների պակաս չունենք ողակի այդ թերևս բայց պետք է գուզենայի այսօր սկսենք մի զուտ քաղաքական, այսպես ասեմ, իրադարձունից երեք իշ իր դիմումի համաձայն մանդատը վայր դրեց Պատիվունեմ խմբակցության անդիմադեր խմբակցության ղեկավար ղեկավարը Արթուր Վանեցյանը և անմիջապես հարցազրույց Հայաստանի հանրային հանրայինի եթերում։ Ճիշտն ասած, սա տարբեր մեկ, մեկնաբանությունների առի դվեց, թեև նրա պատասխաններում այնիշնա ներկայացրեց այդ կապակցությամբ առանձնապես այսպես ինտրիգային շատ բան չկա եթե ասեմ, հացա եւ միបានել, միបានել Վանեցյանը ներկայացավ ըստ իր որպես ղարկին, մարդ որպես սկզբունքային գործիչ եւ իր ընդդիմադիր դորձանկերների մասին իր ուրեմն ասպես հայտարարություններով այնպես այնպիսի մի իրավիճակ չստեղծեց, որ իշխանությունը փաստորեն կարողանա օգտագործել այդ այդ կայլը իր քարոշության մեջ չկա այսօր այդ քարոշությունը իշխանության կողմից եւ մի փոքրիկ նյուանս Հայաստան խմբակցությունը ինչ որտեղ մեկնաբանեց դա Սեյրան Օհանյանը մասնավորապես ասաց որ իրենք քննարկել են այդ հարցը Արթուր Վանեցյանի հետ Որ զն այն այն էլ դուք ասեք արդյոք հանապետական քուսակցիונה եւս որ այդ դաշինքի անդամը այդ կայլը նախապես քննարկել էր։ Մոտավորապես այս հարցի շուրջ քննարկումը համար մենք արդեն արձագանքել են քուսակցիոն արձագանքել հայոց քուսակցության ռեկավարի որոշմանը։ Մենք հարգանքով ենք որ վերաբերում նրա այլ որոշմանը, դա պատասխրապես այդ քուսակցության եւ ռեկավարի Արտուր Վանեսյանի որոշումն է։ Մանավանդ որ ընդիմադիր Այդ քուսակցության նախագահը նշել է, որ իրենք չեն հետ կայլանելու իրենց հիմնական նպատակից՝ Հայաստանը ազատելու նիկոլիզմից։ Իժիաբերումի հանրապետական քուսակցությունը, այո, հանրապետական քուսակցության փոխնախագահ Արմեն Աշոտյան արձագանքել է դրան, իմ տեղեկությամբ ոչ թե քննարկվել է, այլ այո Արտուր Վանելյանը նաև տեղյակ է եղել հանրապետական իդ գործընկերների։ Ձերեզ <Եվ> <Եվ> այդքանը կարող եմ ասել։ Հիմա մեր բոլորիս նպատակն է, է որպեսզի մենք կարողանանք ավելի լայն կոնսենսուս ստապահովել, ավելի լայն շերտերի հետ կարողանալ աշխատել եւ թույլ չտալ, որպեսի իշխանությունը ռեժիմը տարբեր սազանդարների, տարբեր կերպով գյուրերի միջոցով փորձի սեփ խրել շարժման տարբեր երկաուտիշների միջով ինչը նրանք անելու են որով հետեւ նям շատ լավ հասկանում եմ, որ եթե Yerevan ամբողջական միավորում ազգային ուժերի Նիկոլ Փաշյանը առհասարակ շans ունի եւ Նիկոլ Փաշյանի միակ հացը դա Ադրբեջանի եւ Թուրքիայի սատարումն է, բիրտ ուջի գիրառումն է, մեկ էլ մանել մուտիլովկեքը կամ fake-ը դիմությունների ստեղծումը։ Ահա։ Ես շնորհակալություն։ Արթոք Վանեցյանի կողմից մանդատի վայր դնելը չի նշանակում, ինձ ցեր ասած այդ կոնսոլիդացիայի ցուլացում։ Ճիշտ է, նա նշում է, որ պիտի պայքարի, ունի պայքարի իր մեթոդներներն օգտագործել եւ այլն, այնուամենայնիվ, եթե ՊՀԳ իսկապես միավորվելու, միասին հանդես գալու, արթոք չի լինի այսօրվա ամդիմությունը մինուս Վանեցյանը։ Գիտեք, հարց հարց այդ հարցը պետք է ուղեկ իրենց հայերենի քուսակությանը։ Ես նոյնքան նման տպավորություն չեմ ստացել իր հարցասրույցից, բայց կոռեկտ է չէ ես ի՞մ առանց իրենց այդ քննարկելու, ավելի խորը քննարկելու, որտեղ մենք դրա հնարավորությունն ունենք։ Այսինքն, ես ուզում եմ իմանալ ներ ներսում չկան ինչ որ նախադրյալներ այդպես մտածելու։ Գիտեք, 18 թվականից հետո ներսում ես ունեմ քան նախադիալներ կան, ովինչ ասես խոսում ես։ Բայց մենք պետք է գլխավորում մասնակալ լինենք։ Եթե մենք բոլոր հարցերում լինենք միանոման, բոլոր հարցերիմ ունենային նույն մարտաբարությունը, կլինենք բոլորս նույն ուսակցության անդամ։ Շատ հաճախ նույն ուսակցությունում են ունենում տարբեր կարծիքներ։ Ես հանգապետական ուսակցության ներկայացուci չեմ, բայց տարբեր հարցերում իմ գործադի մամնի տարբեր անկերներ ունենին իրենց կարծիքը, ես ունեմ իմ կարծիքը, դա նորմալ է։ Ամենք հոգ կլոն չեն կլոնավորված են բոլորը ուս մա, կար, նույն բան։ Հիմնական հարցերը շուշ պետք է մարդուն ուննա նորմալ կարծիքը, դարձախի ապագան է, Հայաստանի պետության ազգային նկարագիրն է, ավանդական արժեքներն են, ազգապահության միջազգային ճանաչումն է, հայդատն է, դրանք են հայ եկեղեցու բացառիկ դերակատարումն է, դրանք են հարցերը, որոնք ինքնամար ամենաեական են։ Մնացած հարցերում կարող են ունենալ տարբեր կարծիքներ եւ թե Հայաստան դաշինքը թե Պանդեգունի դաշինքը բաց կած են տարբեր դուսարտություններից, եթե բոլորը Նույն կարծիքին ունեն այն բոլոր հartzերում, հարգելի պարոն Ադրեսյան, կնեն մեկ ուսակցություն եւ մեկ դաշինք։ Խմբակցության ռեկավարը վայրը դնում մանդատը, ի՞նչ սփասել, ով կլինի խմբակցության ռեկավար։ Ինքն է նակ, այս հartzը չի կննակել, այս հartzը չի։ Եվ արդյոք արդյոք խմբակցությունը նույնքերք կկոճվի կարո՞ղ է։ Դես ես ես նույն ես որպես ազգային ժողովի երկարամյա փողնախագակ կարող եմ ասել, որ ռեգրանացիան գաղնագար կորենքի, պատիվությունը պետք է գոշի պատիվն է։ Անկախ նրանից հայընկից մարդ կլինի, չլինի, հանրապետական այս կլինի, չլինի, եթե այնտեղ կա ֆրակցիան կոչելու պատիվ ունեմ։ Չի կարող ընդհանրացս արույնը փոխել։ Սա 1։ Երկրորդը, մենք այս հարցը չենք քննարկել, որովհետև այդ դիվումից հետո գործադիր մամլենից չտեղի չունեցել, հետևաբար չեմ կարող ասել, ով կլինի խմբակցության ղեկավարով, կլինի խմբակցության քարտուղարը, բայց միայն ակնհայտ է։ Հայաստանի հանրապետական կուսակցությունը ճիշտ է ապու վերադառնալ պարլամենտ։ Դա ակնհայտ է։ Մենք չենք էլ շտապու մանդատները վայր դնել, այդ հարցը չեն քննարկել, որովհետև ման, մանդատներ վայր դնելը ես չեմ կարող ասել, թե որքանով է օգնելու Նիկոլ Փաշինյանի հերաշափան գործը։ Ես չեմ ուզում քարնի դել մանդատներ վայր դնողների վրա, բայց ես մանդատները դրանք լրացուցիչ լծակներ են անդիմության աշխատանքը ավելի լայն սเปկտրով աշխատելու իրականացնելու համար մանդատ ունենալ չի նշանակում միայն գնալ եւ ազգային ժողովի լիագումար նիստերին մասնակցել։ Մանդատ ունենալ նշանակում է իրավունք ունենալ մեր քաղ բանտարական ընկերներին աիցելել քրեակատարողական հիմնակներում։ Իրավունք ունենալ ցանկացած նախարարի կանչել, հաշնաժողով հարցապնման, իրավունք ունենալ հարցեր տալ կառավարության։ Իրավունք ունենալ պետական մարմիններ մտնել, իրավունք ունենալ տիրոջ իրավունքով խոսել ուժային կառույցների հետ, իրավունք ունենալ Հայաստանի շահը ներկայացնել միջազգային հարթակներում, մի ինչը այսօր անում է կոնկրետ մեր խմբակցության ներկայացուցիչ Հայկ Մամիջյանը Ստրասբուրգում։ Այսինքն դրանք լեզակներ, դա գործիկ հակազմ է։ Ես չգիտեմ, այդ նիստերի մասնակցելը լիագումար, դա գործիկ հակազմ է, ընդհանրին մի մասն է։ Հետո ի վերջո կարևիչ է, չէ՞, ես դա շատ լավ գիտեմ։ Այդ իմաստով ի մանդատը ինքնանպատակ չէ, իհարկե ինքնանպատակ չէ, բայց այդ մանդատը նաև ընդդիմությանը որոշակի լեอาցյուիջ գործիքները է տալիս։ Եթե որ բոլոր գործիքները սփարվեն, իհարկե ինքնանպատակ հետոտես մանդատը վերդնելը եսիմիջ գործ չէ, օրինակ բոլորն էլ գիտեն, որ ես որ ուզեմ նայի, քաղային արմենահաշվության, ցուցակը մندرված կլենենք, մանդատ կլենենք, menk-ըլենք, menk-ըլենք այն ժամանակ եք մանդատներից հրաժարվել։ Այսինքն, այնպես չի, որ մանդատից հրաժարվելը պետք է դիտարկել որպես հերոսություն, մանդատ պահելը դիտարկել որպես շարժումից հետք այդ։ Յուրաքանչյուր նունի իր դարձիկը, ինչպես հայտնի բանախոսը ողորեց նշել, կարողա իրանք է ճիշտ մենք ենք սխալ, կարողա մենք ենք սխալ ինքն է։ Ճիշտ կարևորը բոլոր հարցերում, ամենագլխավոր հարցերում մենք հասնենք նպատակի՝ դա այս ազգակորցյան պատուհաս կապիտուլյան ռեժիմի հերացումն է։ Իմ հյուրերից մեկը դարձած նույն դարձիկը հայտնեց ասելով մանդատն է խորհրդարան վերադառնալը, սխալ է մանդատները դնելը ավելի սխալ։ Այսինքն այն դիճը, որ հիմա բռնել է այն դիմությունը, ըստ էության ճիշտ է եւ շատ ավելի Պարոն Ղեզար, սա այն մասնավոր կասիկն է, բայց եթե ինձ համատարինեմ, թե մանդատներ դնելը, ինչով է օկնելու Նիկոլին հեռացնելուն, ես կհասկանամ մեծ իսկ կարող են ասել մանդատ յուրաքանչյուր իրավունք դե դնել կամ բայց մանդատ դնելը ընդդիմություն չունենալը parlamenti-ում ինչով է ոկնելու Նիկոլին հերաշտելուն կարող է մի փախ գա դա ոկնի բայց այսօր ինչով է ոկնելու ես կրկնում եմ նույն իշխան Սարգսյանի ազգանյոյի փոխնախագահը տարբեր միջազգային հարցակներում հայաստանը կարողանա երկայացնել իերշու կալկավիճակա չէ դա սեյան ուհանյանը խമ്പաուցյան ղեկավարը այնտեղ կան հազնաժոյի նախնախագահներ Ձերակ լեզակտերը չեմ ասում բավարար են։ Իհարկե ինքննա նպատակը չպետք է դնալ, եթե Նիկոլ Փաշտյանի օրակարգով, ինչպես ասում են, ցնդիկի օրենք կննարկել։ Եթե այն դիմությունը հրճակելա, որ իր նպատակը նիկոլիզմի հերացումն է, բայց իրանք քառունակար օրենքով ունեն լայն համարավորություն, լայն համարավորություն, իրենց նախաձեռնությա պարտադիր դնել անել։ Իվերջո մի օր իմպիչմենտի գործ ընդառձ սկսել Հետո գիտեք, մեր մոտ այնպես է սխալ տպավորություն, որ դուք գիտեք ինչա, մի անգամ պայքարեցինք, երկու անգամ պայքարեցինք, nikol-ը չգնաց վերջը ցստացվեց։ Հետո մարտիկի ինպուսակցիան հայերը Անդրանիկ Մարգարյանը, Ռազմիկ Զորաբյանը, Աշու Նավասարյանը 60-ական թվականներից ազգային միացյալ կուսակցության անդամ են եղել, պայքարել են Հայաստանի անկախության համար, ու Հայաստանի անկախությունը նոր 91 թվականին, 90 թվականի օգոստոսի 23-ին հռչակվել է, այն էս 1-ինն էլ հարակվելով հռչակվել։ Հայ ղապուղական դաշնակցությունը 70 տարի է թյուրքում գործելա, հայկականությունը հայ դատի պայքարը պահելա, ինչև նոր էլի եկելա մայր հայաստանում սկսելա գործել լուսնակաների վերշիթ ինստիտուտակների սկզբից։ Այսինքն չպետքի հիացթապել, որ եթե այսօր չի, նա ուրեմն վերջ ամեն ինչ բրծավ։ Ես գտնում եմ, որ եթե կա դեսուցի ժորգսի քակաս, մանդատը տալիս այդ դորցի քակասումը, պետք է օգտվել այդ դորցի քակասումից ինչև վերջ աշխատել։ Այլ բան է որ մենք այդ գորսիկը արդյունավետ ենք օգտագործում, թե չէ։ Ես կներեք, ես եկել եմ յուրաքանչյուր իրավունքով, աս մանդատ դնելուց անդիմությունն ի՞նչ աշահում։ Հենց ի՞ս բացատրենք, որ ասեն այսի՞ց կարկին տղա, հայ, մենք մինչև էլ գիտենք որ կարկին տղա է։ Փաշինյանը եւ իր թիմը մեզ չեն թողնում ձանձրանանք վերջերս մենք լսեցինք մի ծայնագրություն, որտեղ առնվազն շատ բաներ ասվում այս երկրի Փաշինյանի Փաշինյանական Հայաստանի, այսպես ասեմ, ներսից փտածության մասին եւ Սարսափելի ուրեմն սپانություններ ապարան այնպես որ ընդդիմության այսօր մանդատ դնել չդնելը չդ կարծես արդեն դարձավ միանել երկրորդական թեմա, թե դեմ ոչ առաջի պլանի։ Ինչ է տեղի ունենում Հայաստանում։ Արդյոք սա նաև ընդդիմության պայքարի հետևանքը չէ, որ Փաշինյանի իշխանությունը այսպիսի տեղապնդները տալիս։ Տեսեք, վա Փաշինյանը իհարկե ինքը վախերի մեջ է։ Փաշտյանի իշխանությունը Հայաստանը վերյալացել քաոսի եւ այնի շորտտեղի ունենում եւ ապարանում եւ այս վերջը շորճանում, դա Փաշտյանի իշխանության հայելին է, ասեմ ինչու։ Հիշում եք մեկ տարի առաջ Փաշինյանը ինչ բառապաշարով էր գնում քաոս ճույցան, ճակուճը զերը, մուրճը զերը եւ հազար ներերողություն հերոսի այդողին, ասում էր՝ երզերան չինելու։ Բայց եթե վարչապետը ասման երզերան չինելու, դա մեսիջա պետություններ իրավապահ համակարգը լուրա ոչինչ չի ասում միջազգային 180 Եվրոպայի միասնության լանդների դեսպատորները ոչինչ չեն անում իրավի մագիստրները մեկը չի ասում այլ парон վարչապետ ես բանա քուչի բիսետ կայա թե կարոզ արշավ այսի բարերես օկտագորցում դ նյակողնակիստերն էլ պետք է ասեն դե եթե այս մարտի չի ասում այս մարտը ասում է քաջալերում է իրանք էլ պիտի դες 6 բրիզել լինի սա մեկ երկրորդը եւ ամբողջ ոստիկանական համակարգը զբաղված ա ոչ թե քրեական եւ քրեացին տարերի դեմ կանխարգելման աշխատանքներով այլ բոլոր շրջաններից բաժինները գրեթե բացի պահագից բաժինների ու հավակարից բոլորին ելեն Երևան Փաշինյանի անվտանգությունն ապահովեն ըտես կլնի райոնները մելովում ասես կխփի եւ Երևանում էլ են գրած այո բայց ամբողջը այդ մարկած ոչ օպերատիվ գործ են անում, ոչ իմ եթե առավոտից իրիկու բոլոր փողոցի կանապետերը, բոլոր գլխավոր վարչության պետերը, բոլոր միլպետները զբաղված են հանրապետականի, չգիտեմ, Հայաստանի դաշնքի կամ այլ դաշնակցության այլն դիմադիր ուժերի երթերը спаսարկելով, մարտկոց βέρմա ընթարկելով, չգիտեմ, Նիկոլ Փաշկյանի անվտանգությունն ապահովելով, այն դեպքում երբ որևէ նշուլ չի եղել որնե անվտանգությունը վտանգած բառում դա աղելա խաղաղ акցիաներ բա ընդդեղը պետք է լինի best price-ը դեղերում օպերլիազորն ինչի համարա օպերլիազորը հանցագործությունը բացահայտելու կամ կախաղելու համարա չէ բայց եթե այդ մարտու ամբողջ կներեք այդ աշխատանքները ինֆորմացիոն բլոկը աշխատումա Շարմազանևի կամ Պողոստի վրա նյութ հավաքելու վրա այլ ոչ թե իրական հանցագործի գրակողի կամ ես չգիտեմ նարկոбаронների կամ ես չգիտեմ ինչ խոշանգումն անողների assessment պտիլնի ինչ վերաբերում է հայտի զայնագրությանը կներեք իմ համար հորուսուն չի Փաշինյանը չի ասում կա՞ տես դատա որ որի մասացի չանի Փաշինյանը չի ասում վնգստացած օդատավորներ Փաշինյանը չէ դեր մի քանի տարի առաջ շրջապակում դատարանները ի վերջո հայտի զայնագրության մեջ Ռոբերտ Քոչանի եւ Խաչատուրովի հետ կապված Փաշինյանին չեն զեկուցում ինչ անեն։ Ինքը չի որոշում լավաթե վաթա Քոչանի բռնեցին թե չբռնեցին, կալանավորեցին թե չկալանավորեցին։ Խաչատուրովը գրավով դուրս կգա թե գրավով դուրս չի գա։ Մենք լսել ենք, չէ՞ դրանից ավելի բացայտ։ Ի՞նչ դեմ է սա մեր նորություն։ Ոչ մի հավանալ, որ એમ նորություն։ Այո, հիմա ուրիշն է խոսում։ Այո, հիմա ուրիշն է խոսում եւ ընդհանրեն այդ ուրիշն ասել է, որ իրա վզին դրած է։ Թե ով է դրել, չգիտենք Եվ որ Փաշինյանն էլ չի որոշում, ներաներ ուրիշն է ասում։ Այդ ուրիշ ասողն ովա, ուժային կառույցները պետք է որոշեն։ Իմ համար այդտեղի թիվ 1 խնդիրը այն է, որ իրավവശին դրածը այս չեմի զարմանա, բայց ձեզորդե որ այդ Իրանը, թե ինչ որ Փաշինյանն էլ, ինչ որ ուրիշն է ասում, էլի չեմ զարմանա, որովհետև Ես դրա մասին երբ 18 թվականի սեպտեմբեր-հոկտեմբերին խոսել եմ Ազգային ժողովի ամբիոնից, երբ Բոլթոնը եկավ Հայաստան, եւ Նիկոլ Փաշինյանին ուղիղ ասեց, իսկ Բոլթոնը Միացյալ Նահանգների նախագահի ազգային ավտանգության գործերով քարտուղարն էր այս ժամանակ։ Եվ Ջոն Բոլթոնն ասեց, հայ ժողովուրդը կամ Հայաստանը պետք է հրաժարվի ապտպական գաղապարներից։ Իսկ որոնք են այդ ապտպական գաղապարները։ Դա Արցախի հարցի հայերեն պատասխանումն է, դա ցեղասպանության միջազգային ճանաչումն է, դա հայ-թուրքական հարաբերությունների շիջումների չգնալն է, որ մենք չենք գնում, դա հայ եկեղեցու եկ բացառիկ իրավունքն է, դա հայ ավանդական ընտանիքն է եւ չեմ իմանա եւ հայ-ռուսական դաշնակցային հարաբերությունները։ Այն վաղ թե կար արդեն ቦլտոնն եկել է ասելա, այս մարդը ծրտուն չի անել։ Հիմա մենք ինչի՞ց ենք զարմանում։ Ես իմ համար զարմանալի բան չկա, պարզապես մեր հասարակությունը ավելի ուս նաեւ եւս մեկ առիթ ա, որպեսզի մեր հասար Տեսնի որ Փաշինյանի ասած ժողովրդավարական բաստիոնը դա ֆեյք է։ Ով չգիտի։ Այսինքն որ պետք է այդ ձայնակցությունը լսենք։ Մի մարդ, որը խոսում է ժողովրդավարությունից, ու կրակ, նրա իշխանությունը կրակում է Ժամկետից լուսաձայնային այդ ռակետներով ժողովրդի վրա։ Ինչ է կուզում։ Այդ մարդը գալա ժողովրդավարությունից խոսալ, Փաշյանը պրծած է, Նիկոլայս Մովարտված է։ Պարզապես դապտի թուղթ ու գրիչով պեչատով արձանագրենք։ Իսկ որ մոբեսի դարձանագրվի դա հագելի պարոն Անդրեսյան, անراجեշտա ազգային լայն ուժերի կոսեսսուս եւ իրական միասնություն։ Պետք է բոլոր ազգային ուժերը, ազգային ուսակցությունները, ազգային, ազգային գործիչները, մտավորականները սարսեցեն իրենց ամբիցիաները։ Սարսեցեն իրենց ամբիցիաները։ Էսոր մեր պետության Տիվ 1 երկրին սпарնալիկ նուճարիկը այս հակապետական իշխանությունն է։ Աղբայր ջան, այս իշխանությունից պետքա ազատվենք, որովհետև այս իշխանությունը գահավիժում է ամենօրը սրաշնորիվ Բերպետությունը գահավիժում է, միայն այս իշխանության հերաշման շնորհիվ մենք կարող ենք հասնել գահավիժման։ Ես մանդատել եմ տեսել, ճաշտունել եմ տեսել, բայց հավատացեք, դա մինայականը չի, եյականը Հայաստանն է, եյականը մեր պետության շանն է։ Դե հamar պետք է մի կոմ դնենք այդ բոլոր Թվածյալը ոչ թվածյալ իսկ մարդաբարական տարածայնութները միավորենք հանուն այդ գաղափարի հանուն Հայաստանի լինելու։ Ու այն ժամանակ ամենից լավ ալինել։ Հանրությունն ասում է, որ վերջապես միանում դեպի առաջնորդություն։ Ի՞նչ է ասում հանրությունը։ Ես համամիտ եմ հանրության հետ։ Եկել է, ի՞նչ եմ ասում այսօր այս ժամանակը, բայց մտածել եի այս ժամանակը, որ հարթակը նաև ներկայացնի այս ոչ թե մենք միայն ասենք իհարկե կա 250 կարող է 500-ն էլ կա բայց մենք պետք է առանձ վախենալու տականուններ պետք է որոշենք դա պետք է լինի քննարկումների արդյունքում դա պետք է լինի վերկուսակցական սերային կառավարություն պետք է լինի հակաճգնաժամային կառավարիչներ հակաճգնաժամային յուրակัญծուրը իր մասնագետը եւ նաեւ մարտիկ ովքեր հակաճգնաժամային կառավարման փորձ ունեն Ինչու՞ չպետք է վախենանք նախկին ներկա չկա նախկին ներկա կա ազգային կա ապազգային կա Հայաստանի շահերը սպասարկող կա թող Ադրբեջանական տանդեմը շահ սպասարկող։ Ինչու՞ չէ, միգուցե կարող է այդ մուսակցությունից, այսօրվա աշխարհությունից էլ լինեմ մարտիկ, որոնք ես չեմ ասում նրանք բոլորը բանի պիտանի չեն։ Կարողո այնտեղ էլ լինեն պրոֆեսիոնալ մարտիկ, որոնք իշխոր ճիշտ կառավարման դեպքում նաև օգտակար լինեն։ Մենք իվերջո չպետք է գնանք մերժողակարության ճանապարհով, պարոն Անդր Պակասում է համերաշխություն։ Դե իսկ փաշինյան սխալները չպիտի գրքանա։ Այո, բոլորի, այո։ Պակասում է համերաշխություն։ Իսկ ատելության բեկածը, ատելության քարոզողը պետքա գնա։ Ո՞վ ատելությունն է քարոզում, ինքը պետք է գնա։ Իսկ այս ատելությունը, այդ մուրճը, այդ պայքարը, այդ կռիվը իրանք են սկսել։ Բայց մենք չպետք է այդ ատելության, ատելության պատասխանենք, ոչ թե մենք մեր երկրում թշնամիներ չունենք ենք պատիսա հաշվանանք եւ ի վերջո իրանց ուզածը ո՞նն է, է հայաստանի քաղշամունների որ հայաստանում լինեն քաղաքացական բախումներ լինեն ցնցումներ բայց չլինելու շարժումը հասնելու է Նիկոլի հրաժարականին առանց ցնցումների եւ այս շարժումը մի շատ կարեւոր բան ապացուցեց որ Նիկոլը հայաստանում ունի այլ ընտրանք որ Նիկոլի օրակարքը դա հայ ժողովրդի օրակարքը չէ, որ ազգային ոգին արtnացելա, որ կան հստակ հազարավոր ակտիվ հայորդիներ, ովքեր գալիս են հրաπαрақ ու նաձանն են բարձաստնում, ու թող ովևէ կուսակցություն, ովևէ առաջնորդ դասի, որ իր խաթեր են գալի, որ գալիս են Հայաստանի ու Արցախի խաթեր։ Այդ մարդիկ Էկովի են, ոչ թե Բերովի են։ Այդ մարդիկ դուք եկեղել եք ըղել, տեսել եք, այդ մարդիկ Էկովի են, եւ այդ մարդիկ ի լուր ամբողջ աշխարհը եւ նաեւ մեր միջազգային պարտյորների ասել են որ հայ դատը կա, որ հայկականությունը կա, որ հայ ոգին կա, որ հայը մտածի չէ կզած ապրել турքի տիրապետության տակ։ Այս շարժման թիվ 1 ձերբերումը սա է։ Եվ ամփոփելով նյուրերենք ստանում որ հունիսի 1-ին ինչ որ բանը պատրաստվում կախված կապած բերձորի եւ այդ անձան հետ ինչ ի՞նչ է սпасվում ըստ ձեզ եւ արդյոք եթե դա տեղի է ունենում անդեմիչան պայքարը արդեն ուշացած չէ։ Գիտեք իհարկե դա կարելի այդպես ասմանալ, որտեղ նոյեմբերի 9-ից հետո եթե մենք հաջողություն գրանցենք, նոյեմբերի 9-ից հետո մենք չենք ունենա նորանոր կորսներ։ Իսկ մենք նոյեմբերի 9-ից հետո ունեցել ենք Գորիս-Կապան 21 կմ կորոսթ։ Մենք ունեցել ենք savege գորուս մենք ունեցել ենք հայաստանի ինքնիշան տարածքի 40 կիլոմետրի 40 քառակուսի կիլոմետրի գորուս մենք ունեցել ենք գորուսներ Գեղարքունիքի շրջանում Սյունիքի շրջանում մենք ունեցել ենք մարկային գորուսներ նոյեմբերի 9-ից հետո ունեցել ենք նոր գերիներ այդ մարտի այդ գերիները չեն եկել մենք ունեցել ենք նույն բանակցային process-ում գորուս որտեղ Նիկոլ Փաշյանը խոսում է նշազողի ճեմամասին այո բայց այլ ընտրանքը որն է ոչինչ չանելը Ավելի լավ է, ուշքան ավելի ուշ։ Ես չգիտեմ, իհարկե, եթե իմ ցանկությունները նայեք, ես առհասարակ չայելույզի եւ ամենից ալեմ որ 18 թվականի հեղաշրջումը չլինի եւ եղել են parlamente-ում այն քճերից, որը հրաապարական հայտարելա, որ ես ոչ մի վարակայեմ, ոչ միայն Նիկոլ Փաշինյանի դեմ օկտին չեմ գbellarքի, այլ նաեւ հայտարել եմ, որ ես մարտու վարչապետ դառնալը հղիա լուրջ անվտանգային վտանգներով Հայաստանի հանրապետության համար մենք պետք է կարողանանք ժողովի հետ ավելի ճարս խոսել, ավելի մեծացնել մեր կոմունակիստների քանակը, նոր ուժերն ներգրկել, նոր դեմքերն ներգրկել, նոր մտավորականներն ներգրկել, մարքանց այդ խոսել։ Էսօ Նիկոլը հավատացակից չունի իշխանություն, բայց շատ մեծ այն զանգվածը, որը Մերժելով Նիկոլին դերևս չել կողնորոշվել թե ում հետևիცა գնում։ Այսինքն մարդը արդեն մերժել է։ Մենք պետք է կարողանանք այդ Նիկոլի մերժված, Նիկոլին չհավատացող, Նիկոլի այդ հույս չկապող քաղաքացիներին վերել հրապարակ։ Բայց որպեսզի বেরես հրապարակ, իրանքեր պետք է նկարագրված լինեն հարթակում։ Սա է խնդիրը։ Պետք է ավելի ընդլայնել շարժումը։ Դամի փոքր ավելի ժամանակ հատար է, միջդեռ հիմա պետք է բռնել նրա ձեռքը, հասանելի։ Այո։ Ինչ հասարակ, ասեմ, ես միշտ ասեք ինչ անենք, անում ենք։ Ինչ հնարավորը անում ենք։ Այնպես չի, <rika> չէ որ չի արվել։ Պետք է բurner ձեռքը, իհարկե, դեմի վաղը հանրահավաք կա։ Վաղը հանրահավաքին ես կարծում եմ մենք մեր բանախոսները դա մասին կխոսեն։ Բայց չպետքի հոգնել հայերենի համար պայքարելուց։ Ես մի անգամ զևակերպում եմ տվել, չգիտեմ ինչքանով է մարկան ծրտովիչքանով չէ, բայց իմ զևակերպումը հետևյալն է. մենք Հայաստանը սիրող, Հայաստանով ապրող, Արցախով ապրող քաղաքացիներս պետք է մի բան ապացուցենք՝ մեր պայքարը, որ մենք ավելի ենք սիրում մեր հայնիկը քան Նիկոլ Իրա աթորը։ Սա պայքար է հայնիկ ունենալու եւ Նիկոլ աթորի միջեվ։ Ով շուտ հոգնեց այդ պայքարից, նա իլ բարձվելու է։ Իսկ ես համոզված եմ, որ աթորի աթորա պաշտությունը, այդ աթորիզմ ենք էլ ենք ունեցել, էլի։ Աթորա պաշտությունը աթորի նկատմամբ ծեր է ժամանակավոր, իսկ հայնիկի նկատմամբ սերը դա հավիտենական արժեք է։ Դրա համար մենք չենք կարաճը հաջողել։ Մենք ասելով հանրապետականի նկատի ունի շուտ քաղաքական ուժային հայ սովորական շարքային մարդուն ահա շնորհակալ եմ այդ արկի ժամության համար գահանդիպեք սիրելի բարեկամներ